Միևնույն հրապարակման անդրադարձել են նաև Գյումրու թատերական հրապարակում նստածույցը շարունակող գյումրեցի ակտիվիստները։ Կարեն Պետրոսյանն ու Արմեն Ներսիսյանը նշել են, որ այս պայքարը կարիք չունի հրահրողների և ստադրիչների։ Պայքարը կրում է համաժողովրդական բնույթ և ինքնաբուխ է։ Ակտիվիստները ոչ թալանին նախաձեռնության համակիրներ փաստաբանների հետ մեկտեղ պատրաստվում են հերքում պահանջել տվյալ լրատվամիջոցից և խնդիրը կարգավորել օրինական ճանապարհով։ Այո, մեզ հրահարում են Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրենց սխալ վարած քաղաքականությամբ, իրենց ապօրինի և անօրինական որոշումներով, անկեղծ որ ասեմ, մենք հիմա այդքան ժամանակ չունենք, որ այսպիսի անլուրջ հրապարակումների անդրադառնանք, ուղղակի ես ուզում եմ ասեմ, որ ես պայմանավորվածություն ունեմ ցանկացած այն քաղաքացու, գյումրեցու, ով այսօր կիսում է մեր մտահոգությունը, կիսում է, որ մեզ ուզում են թալանել, որ մարդկանց սոցիալական խիստ վատ պայմանների են հասցրել, եւ որևէ մեկը, լինի դա ազգային ժողովի պատգամավոր, լինի դա մարզպետ, լինի դա երկրի նախագահ, լինի քաղաքապետ, ով ուզում է լինի, եթե նա կիսում է այս ամենը, կիսում է, որ այսօր մեր սոցիալական վիճակը շատ ավելի վատ է, որ նմանատիպ որոշումներով մենք ավելի աղքատ ենք դառնում, որ մեր իրավունքները այդ իմաստով մեր իշխանության իրացնելու իրավունքները սահմանափակվում են, ովքեր որ կիսում են, ես հրապարակավ հայտարարում եմ, որ նրա հետ համաձայնության մեջ եմ։ Այնպես չէ, որ անսպասելի են նման հրապարակումները, բայց պետք է հիասթափեմ բոլորին, որովհետև այս ընդհանուր գործընթացի մեջ ոչ մի քաղաքական ենթատեքստ պետք չէ մանգալ, ուղղակի պետք չէ մութ սենյակում սև կատու մանգալ, հատկապես եթե այն չկա, ոչինչ չունենալով նշված անձանց հետ, հարգելով նույնիսկ, բայց պետք է ասեմ, որ ոչ մի քաղաքական ենթատեքստ պետք չէ մանգալ, նման լրագրողների ծերագիրը նույնչափ անբարո եմ համարում, որ կան այն ոստիկանների, որոնք ծրում էին կամ բռնություն էին կիրառում ցուցարարների նկատմամբ, որովհետև եթե նրանք ֆիզիկապես էին փորձում, ապա նրանք փորձում են հոգեպես ճնշել եւ այլն, ու հասկանալի է, բայց պետք է նշեմ, որ նոր մշակույթ է ձևավորվել։ Այդ ամենը մնացել է 3, այսօր նոր մշակույթ է ձևավորել և սա ազգային զարթոնք է։ Հրաժարվում եմ աշխատանք և արժանապատվություն նախաձեռնության համակարգողի պարտականություններից, հայտարարության մեջ հստակ նշված է, որ սա այսպես կարելի է ձևակերպել, այս պրոցեսը անկախության սերունդի ոգեղենության արտահայտումն է։ Իմ խորին համոզմամբ այս պրոցեսը անշրջելի է և զարգացման միտում ունի, հետևաբար ես գիտակցում եմ նաև ընդհանուր պրոցեսում սոցիալական պատասխանատվության իմ չափաբաժինը, որի պատճառով նաև հրաժարվել եմ։